Արամիդյան Հայաստանի պետական հեռուստականների ու հերթական թողարկումներ բարև ցզին։ Պատերազմի ցեղասպանություն Արցախին մեջ քիտաժողով Արմեն Ակաբրյանյանի մասնակցությամբ։ Արամիդյան Հայաստանի ազգային ժողովի 2023 թվականի դեկտեմբերին գրանալի 3-րդ գումարման ընտրություններ ունենք առաջ։ 33-րդ զում հանդիպում Արամիդյան Հայաստանի խորհրդարանի ընտրությունների ու թեկնածուների համար։ Արամիդյան Հայաստանի զավակները Ռաֆիկ Հարությունյան։ Արևմտյան Հայաստանին հայերուն հարցին շուրջ։ Վրաստանը հայտարարել է արևելյան Երևանի և Բաքվի միջև չեզոք միջնորդ լալու պատրաստակամության մասին։ Թաթարանը թրմփակ ռեժիմով կքնե Մադաղեսի զորամասերամատարին կորցով քաղնի փաստաթուղթերը։ Հայկյան Սրբազան տոմարին համաձայն այսօր նվիրված է Մայր Արաքսի վտակները մեկը մուրցին։ 3-7 նոյեմբեր 14-ին ժամը 15:00-ին 066-ը անթիպ պրինցիպալ պաստոր 12 հասցեն գտնվող զինվորին տունը։ Զեկուցով հանդես կգա Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արցախյան ողբերգության ականատես այժմ Ֆրանսիա վերադարձած պարոն Արմեն Ակաբրահամյանը։ Պարոն Ապրահամյանը գնահատեցնե հակամարտությունը երկ ստեղծված իրավիճակը, որը նաև կընդգծե Հայաստանի անորոշապականի թեմս փակվի և Թուրքիա սպանալիքներու։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականը մեկ անգամ ևս կներկայացնի երես փոխանցության թեկնածուներով և կխնդրի դիտորդներու բոդենցիալ ընդրազանգված առավել մեծ ուշադրությամբ հետևել մեր թեկնածուներուն, անոնց կենսագրումներուն և գործունեությանը, որը անոնք կզավալեն հանուն Հայաստան պետության զորացման և ցայն տալ ձեր նախընտրած թեկնածուն։ Մեր հեռուստականը մինչ Քարոզ Աշավին ավարտի 2023 թվականի նոյեմբեր 15-ի յուրաքանչյուրը օդեզի կներկայացնի երես փոխանցի թեկնածության համար թիմած անձանց համար օդվյալները։ Հարավել մանրամասն կրնակ ծանոթանալ մեր կայքերը նշված հղումով։ Մարգարիտ Ադավթյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու։ Սուրեն Շահումյան, Արևմտյան Հայաստանի պաշտպանության փոխնախարար, ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու։ Բարոյ Շահումյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու։ Սարգիս Գուլյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու։ Արման Գրիգորյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 2-րդ գումարման երեսփոխան։ Արմեն Խաչատրյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 2-րդ գումարման երեսփոխան։ Հոկտեմբեր 26-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովին կազմակերպված 33-րդ զում հանդիպումը։ Հանդիպման թեման էր Արևմտյան Հայաստանի և Արցախը։ Հանդիպման ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը հանդես եկավ ելույթով ներգաղթած օրենքներով որոշումներ, որոնք կորցուն է կգադային պետության գայացման և ամրապնդման համար։ Նելի Հարությունյանը գայացուց փոքրիկ պատմական ակնարկ, որտեղ խստակեցուց, թե ինչու Արցախը համարվի Արևմտյան Հայաստանին մաս։ Տիգին Հարությունյանը նշեց, որ Արցախ, որը նաև Արցախ, Արցախ մարգը կոչվեր, պատմական մեծ հայկի 17-րդ նահանգն է և կընդգրկեր փոքրիկ Կովկասի արևելյան և հայկական լեռնաշխարհի հյուսիսարևելյան մասը։ Մայրաքաղաքն էր իշխանանից Սոտկ կամ Ծավդեգ, իսկ առանշահիկներ ու թագավորության շրջանը դյութական ավանը։ Հայաստանի աղետնտուժացնային մշակութային և շտաբօգնության գարու ստեղծելու առաջարկով ելույթ ունեցավ 2023 թվական խորհրդարան ագանդրություններում մասնակցելու համար Արևմտյան Հայաստանի ընտրական հանձնաժողով թիմած երեսփոխանության թեկնածու Մուրադ Սուրենյանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Ակաբրահամյանը զում հանդիպման ժամանակ առանց կադրել հուշեցիներու բողոքներուն հիմա վրա, փակվի իշխանությունների թեմ կազմված հարցադիմումներու ներգայացման և մարդիրավունքների եվրոպական թաթարն ընթացող գործընթացի մանրամասներուն և այդնեց, որ առաջընթատավորությունները կսկսվի մինչև դարևերջ։ Կարևորվեց ադատավարության քաղաքական նշանակությունը, որովհետև Արևմտյան Հայաստանի կառավարությունը այդ հայտով ընդգծել իր տարածքը գտնվող Շուշի քաղաքին ադրբեջանական զավթիչների դուրս բերման պահանջը։ 33-ամյա Ռաֆիկ Հարությունյանը զոհվել է Արցախին վրա 2023 թվական սեպտեմբերի 10-ին ադրբեջանական հարձակման ժամանակ Մարտակերտին շրջանը։ Ռաֆիկ Նարցախյան քառորիա 44-օրյա պատերազմի մասնակից է եղել մարտական թեժկետերը։ 2022 թվականին, որպես փորձառու զինվորական ծառայության անցել Արցախին հատուկ նշանակության վարչություն, Հարությունյանների ընտանիքի հասկային շրջանի Սարուշեն քյուղեն ամուսնության հետ Ռաֆիկի և կինը Գաբրիել Ասկերան քաղաքը ունեն 2 զավակ։ 2023 թվական սեպտեմբերի 19-ին ադրբեջանական զինվաճույժերը հարձակվեցին Արցախին վրա։ Ռաֆիկ Հարությունյանը դվեցի վերջին մարդը։ Նատորը եղել է Մարտակերտի շրջանը Գաշենի հանքին դիմաց ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող Նորոգարմիրավան քյուղին ուղեղությամբ տեղակայված 718 մարտական թիրքը։ Դասրովի հերթաբայության 7-րդ օրը սեպտեմբերի 19-ին ժամը 13:00-ին սկսավ հարձակումը 1 ժամ տևած Մարտինատեն թիրքը գտնվող 9 հոգու են վերցրել զոհվին։
Մարտին սկիզբը թիկեն 2-ը դուրս են եկել դեպի Գաշենի հանք, օգնություն կանչելու մոտ 1 ժամ տևած մարտին ընթացքում հայկական կողմը հաջողվի գործներ պատճառել հակառակորդը։ Սակայն փայնաբաց բարձունքները գտնվող ադրբեջանական կողմը 1 ժամ երկ կարողանա քրավիլ թիրքը։ Մարտական թիկին ավակը մարդը վայելով վիրավոր վիճակը կարողացել դուրս գալ դեպի Գաշենի հանք տեղակայված ռուս խաղապահներու հենագետ։ Տարբեր թիրքերը զոհված 11 աճուրներու հետ Ռաֆիկ Հարությունյանի մարմինը ակնափոխանցվել է սեպտեմբեր 23-ին։ Անոր մարմինը եղել է անճանաչելի վառված վիճակով։ Ռաֆիկ Հարությունյանի գինը եւ երեխաները այժմ տեղավորվել են Արատի մարզի մարմարաշենքի ուղը ժամանակավորապես կբնակին Ռաֆիկին ընկերոջ տունը։ Ռաֆիկ Հարությունյանի մարմինը նույնականացվել է հոկտեմբեր 13-ին, հրազատներ Ռաֆիկ ուղարկավորել են հոկտեմբեր 15-ին Հեռավլուր զինվորական Պանթեոնը։ Սասուն դեղի ունեցող իրադարձությունների ժամանակ մեծ հետաքրություն կներկայացնեն ավելահայ մամուլը, մեծ դերույթներով քաղաքականության անցալումը եւ ներգրավումը։ Պետք է նշել, որ մեծ դերույթներին հատկապես կքննարկվի եւ կներգրավվի սպիտանոթի քորոշում, ամասին կվկայեն քամուրջին խմփակի իր արսախանյանի այն չափազանցված դարգումը, որը համաձայն Արևմտյան Հայաստանի հայերու խնդիրը ներգրավեց եւ ամիսներին ի վեր թարերի անգրական խնդիր։ Մորտինի դագումները մեծ բրիտանո քաղաքականության հարցի մեջ ոչ միշտ կներգրավեն լարագայական իրականությունը։ Այսպես գլխավոր խմբագիրը Արևմտյան Հայաստանի հայերուն հարցին լուծման ուղղությամբ կտեսնե միա մեկ թիրակատար՝ մեծ Բրիտանիան։ Մենք տեսանք, որ Սասունի գոտորածին խնդիրը մանավանդ Անգլիա հարուցույթ տաճկահայկական խնդիրն առհասարակ, հատկապես Անգլիա դրամատիկ չէին քննիչ հանձնաժողով կազմելու խնդիրը վերջացնելով, հայկական խնդիրը վերջացուցած համարել։ Հրապարակը եկել տաճկա Հայաստան բարեփոխությունները մտցնելու խնդիրը։ Նոր դար եւս քիչ չեն հրապարակումները, որոնք կանաթարնա մեծ Բրիտանիա քաղաքականությանը, ինչպես նաեւ Արևմտյան Հայաստանի հայերուն հարցը դիտարկվի բրիտանական երկու կուսակցություններու պահպանողականների եւ լիբերալների քաղաքականության ֆոնին։ Թերթի հիմնական դրական ակնկալիքները կգաբե մեծ Բրիտանիայի հետ, թերթի մեջ անհատած կգադարվի նաև Ֆրանսիո քաղաքականությանը։ Այնուհանդերձ նոր դարի մեջ չկա նույնքան ոգևորություն Ֆրանսիո դիրքորոշման հետ կապված։ Ավելին, խոսելով Արևմտյան Հայաստանի հայերուն հարցով, Ֆրանսիո շահի մասին կնշվի։ Արդյոք մի ինքնավար Հայաստան փայերն օրոքված հայկական հանգներ պետականին շահ պիտի ինձային Ֆրանսիան, անորոշ թիրքին որոգության պիտի նպաստեին, ոչ մի։ Ֆրանսիո քաղաքականության գլխավոր թափաճար համարելով Անգլիայի հակագծիրը Լենչագյան հայտնի կորչի Սապա Գյուլյանը իր սյունակը կգրե, որ ներգայացական խնդրին մեջ Ֆրանսիո Թուրքիայի բռնել ռուսական ուղղությունը ըստ կարելովին չվշտացնի Թուրքիային եւ հարգն հակառակել Անգլիային։ Վրաստանը պատրաստ է հանդես գալ որպես արագայական չեզոքմիշտ Երևանի եւ Փակվի միջև հարաբերությունների կարգավորման համանախագծություններու մեջ։ Այդ մասին այսօր Թբիլիսիի Փակվի վարչապետ Ալի Ասադովի հետ հանդիպում է յետգահացած ճեպազրույցին հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Խարիվաշվիլին։ Վրաստան որպես երկու երկրներու Արևելյան Հայաստանի եւ Փակվի անաչար չեզոք օբյեկտի բարեկամ շարգրգված է, որպեսզի մտածող շրջանը երկարաժամկետ խաղաղություն եւ գայունություն հաստատվի։ Մենք մեր երկիրը եւ ես որպես կառավարության ղեկավար պատրաստ ենք մասնակցել աձոր հայտարարել Ղարիբաշլիվին։ Ավելի վաղ Վրաստանի կառավարության մամուլի ծառայությունը հայտնել է, որ Թբիլիսիի Մեդաքսի ճանապարհը միջազգային համաժողովի ճանաչները գրացել Արևելյան Հայաստանի եւ Փակվի վարչապետներու հանդիպումը, որը միջնորդ եղել է Վրաստանի կառավարության ղեկավարը։ Հանդիպումը տևել է քանի մրցան Վրաստան քանի անգամ որպես միջնորդ հանդես եկել Արևելյան Հայաստանի եւ Փակվի միջև հարաբերություններ ու կարգավորման հարցով։ Մասնարարպես Վրաստանի միջնորդությամբ 2021 թվական հունիսը Փակուն Արևելյան Հայաստանը փոխանցել 15 զինծառայողի, իսկ Երևանը Բաքուի ուղարկել ականապատ հաշտերուն կարտեզները։ Միջնորդության մեգալօրինակը Արևելյան Հայաստանի եւ Փակվի արտաքին գործերի նախարարները Արադ Միրզոյանի եւ Ջեհյուն Փայրամեւի հանդիպումը, որը տեղի ունեցավ 2022 թվական հուլիսի 16-ին Թբիլիսի։ Մանդակացի զորամասերի ամանադար Սևակ Աբրահամյանին գործով ռազմական գաղտնիք պահանջող փաստաթուղթը դատարան են ուսումնասիրել դռնփակ ռեժիմով։ Հոկտեմբեր 27-ին դատականից դռնփակ անցկացնելու որոշումը գահացուց Երևան քաղաքին ընդհանուր իրավասության քրեական դատարանի Շենկավիտ նստավայրի թաթավոր Արտուր Քափրելյանը։ Նախորդ նիստին ժամանակ դատախազված Գեն Վարդանյանը փակցրարով դատարանը հանձնեց քաղաքին 16 փաստաթուղթ։ Թաթախազը միջնորդ է նիստը դռնփակ անցկացնել, քանի որ դատարան ներգրավված փաստաթուղթերու մեջ ներառված են ռազմական քաղաքնիք պարունակող դերեկություններ։ Աբրահամյանի պաշտպան Արման Թամրազյանը այսօր հայտնեց, որ քրեական գործին վարույթին մեջ էլի կան փաստաթուղթեր, որոնք քաղաքնի են։ Եթե դռնփակ կնենք, բոլոր նիստերը պետք է դռնփակ անել, որովհետև վկաները հարցակնվելու են նաև այդ փաստաթուղթերի հետ կապված։ Այդ փաստաթուղթերը ընդհանրեն նորմանդի վիրավական ակտեր են քաղաքնի գրիֆով։ Վկաներն հարց են դրվելու այդ փաստաթուղթերու վերաբերյալ, այսինքն ամբողջ ապացույցների հետազոտման փուլը պետք է քաղաքնի իրականացվի։
Տվյալահաշվությունն գործն առանց քաղաքնի գրիֆի ուղարկվել է Թաթարան, որտեղ գործընծանալու հնարավորություն ունեցել են Թաթավորին օգնականը, Թաթավորը ցանկացած անձը կնարած գործը բացել։ Այսինքն այդ քաղաքնության բյուջեի շահակը գված չի եղել, որը բահի այժմ ստիլ, որ նորմատիվ իրավականակները քաղաքնի են, ոչ մեկ պետք է մասնակցի այդ հետազոտմանը, կգարձեմ երկագի մոտեցումը։ Ես գոհ չեմ ընդհանրապես Թաթագանից դեթրոն փակնելուն, հայտնեց պաշտպանը։ Սևակ Աբրահամյանը նշեց, որ իրենք ցակցնելու փան չունեն եւ խնդրեց Թաթարան հնարավորության սահմանները դեթրոն փաստից դրանց կսնել։ Նշելով կողմերու կարծիքը եւ քննարկելու մեղադրական կողմի միջնորդությունը, Թաթարանը որոշեց այսօրվա գործին քննություն իրականացնել դեթրոն փակ։ Հայկյան սրբազան դոմարը կգոչվի անշարժ դոմարը, որտեղ բոլոր դոները գավին արևի շարժուն հետ եւ դիշտատ է պատճառը, որ կմերժենք բոլոր այն մտածածին դոները, որոնք ապելով լիալուսնի հաշվարկին հետ ասովորման գդոնային ու դեռ ավելին կփորձեն աթակականները գասնել։ Գևոր Ներսիսյանների միկրոբլոգը գրել է, որ օգնել է 26-27-ը նվիրված է Մանարաքսի վտակները մեկը Մուրցին։ Նկարը պատկերված է Մանարաքսի ձախագողմյան վտակ Մուրցինին հետ։ Հիշեցնում որ Հայկյան սրբազան տոմարի մեջ նշված լեռների եւ արևելու անունները ցույց կտան, որ այդ վայրերը հին են եղել մեր հայոց ցերուն եւ ծույներուն նվիրված մեհյաներ ու տաճարներ եւ հոն եղել են բազմամարդ պաշտամունքին վայրեր։ Ներո ավարտին կունկնդրին Կանջանիկ զորավար երկը Սահակ Սահակյանին կատարմամբ Մացեք Փարյավ։ Հույսի ամրոց է իրանվանի, կարնած աստում կիչնի որ կերզմանի։ Կնաստին խնվով կալորի, հայոց ասկի անմարձանի, դավրիների արժան մարդի կաջանդրանի, կաջանդրանի։ Կնաստին խնվով կալորի, հայոց ասկի անմարձանի, դավրիների արժան մարդի կաջանդրանի, կաջանդրանի։